Հայաստանում աղքատը գրեթե ամեն երրորդ ընտանիքը։ Աղքատ և կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված ընտանիքներին օժանդակելու համար նրանց տրամադրվում են ընտանեկան նպաստներ։ Արդյունքում շուրջ 105,000 ընտանիք հանրությունից ստանում են ֆինանսական աջակցություն մոտ 30,000 ՀՀ դրամի չափով։ Այս ծրագրի արդյունքում երկրում աղքատությունը կրճատվել է 2%-ով, ծայրահեղ աղքատությունը շուրջ կիսով չափ։ Սակայն ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նպաստների համակարգից դուրս են մնացել ծայրահեղ աղքատների կեսից ավելին, իսկ նպաստառուների գրեթե 44%-ը աղքատ չեն։ Ընտանիքի կենսամակարդակի բարձրացմանն ուղղված նպաստներ ծրագրի 2016 թվականի բյուջեն կկազմի սոցիալական պաշտպանության բյուջեի 9.5%-ը կամ մոտ 38 միլիարդ դրամ։ Այս բյուջեն բավարար է Հայաստանում ծայրահեղ աղքատությունը լիովին հաղթահարելու համար։ Ավելին, այս միջոցները գերազանցում են երկրում ծայրահեղ աղքատության վերացման համար անհրաժեշտ բյուջեն։ Պարզապես անհրաժեշտ է ծրագրի ռեսուրսները բաշխել առավել հասցեական և արդյունավետ, լինել ավելի անաչառ և չընդգրկել ծրագրում ոչ կարիքավորներին, իրազեկել և օգնել կարիքավորներին ընդգրկվելու ծրագրում, հանրությանը մասնակից դարձնել այս գործընթացներին։ Մենք կարող ենք ունենալ երկիր, որտեղ չկան ծայրահեղ աղքատներ։